Հաջորդ թեման՝ ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր պրոֆեսոր Արմեն Չարչյանի առողջական վիճակի մանրամասներն իմանալու համար այսօր դատարանը վճռել է բավարարել մեղադրող կողմի միջնորդությունը ու նշանակել դատաբժշկական փորձակնություն։ Հանձնաժողովը պետք է պարզաբանի Արմեն Չարչյանը ինչ հիվանդություններով է տարապում և ինչ վաղեմություն ունեն դրանք։ Կալանավորվելուց հետո նկատվել է արդյոք բացասական դինամիկա, բուժօգնության կարիք ունի, թե ոչ, հիվանդությունները հակասում են արդյոք կալանքին։ Չարչյանին գրավի դիմաց ազատ արձակելու պաշտպանների միջնորդության հարցով որոշումը դատարանը վճռել է հետաձգել մինչև դատաբժշկական փորձակնության ավարտը։ Անհասկանալի էր դատարանի որոշումը խափանման միջոցի հետ կապված։ Չդիտարկեք ասածս այն տեսանկյունից, որ եթե մեզ չի բավարարել այդ որոշումը, այդ իսկ պատճառով է անհասկանալի։ Ոչ, անհասկանալին պայմանավորված այն հանգամանքով, որ խափանման միջոցի վերաբերյալ որոշում հետաձգելու առումով, անկեղծ ասած, ես գործնականում առաջի անգամ եմ տեսնում։ Խափանման միջոցի վերաբերել որոշումը պետք է կայացվի անհապաղ և պետք է դրան տրվի լուծում, այսինքն կամ փոխվում է խափանման միջոցը, կամ չի փոխվում, մնում է անփոփոխ։ Հետաձգել մինչև էական հանգամանքների պարզումը հարցի խափանման միջոցի տեսանկյունից, անկեղծ եմ ասում, առաջի անգամ եմ նման բան տեսնում։